Խանաքեր Զեյթուն վարչական շրջանում տեղի բնակիչները կարծես հրաշքի հանդիպած լինեն։ Բանն այն է, որ դեռ 2 տարի առաջ տնկված ծառերը նմանվել են հրաշքի։ Քաղաքապետարանի աջակցությամբ Խանաքեր Զեյթուն վարչական շրջանը նորաբաց բուրակում նոր ծառեր է տնկել, որոնց վարդագույն ծաղիկները գեղեցիկ շունչ են հաղորդում բուրակին։ Տեղի բնակիչներին այս ամենը շատ է ոգեշնչում, քանի որ կարող են բուրակում լուսանկարվել եւ այդ ամենը նաեւ ապահովում է բարձր տրամադրություն, ինչի համար էլ բնակիչները շնորհակալություն են հայտնում Խանաքեր Զեյթուն վարչական շրջանի ղեկավարությանը Արտակով Ակիմյանի գլխավորությամբ եւ քաղաքապետարանին տրամադրված աջակցության համար։ Խանաքեր Զեյթուն վարչական շրջանում հանդիպեցինք նաեւ հետաքրքիր նորամուծության, որը թվով երկրորդ նորամուծությունն է ծառերից հետո։ Տեղի բնակիչները նշում են, որ ինչքան էլ բարդ տրամադրություն են ունենում, տեղադրված նոր վահանակի շնորհիվ լավ տրամադրություն են ստանում։